Հոկտեմբերի 9-ից 13-ը Հայաստանում անցկացվեց ՀՊԿ անդամ երկրների փոխգործակցություն 2017 համատեղ զորավարժությունը ՀՊԿ արագ արձագանքման կոլեկտիվ ուժերի ստորաբաժանումների Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի միացյալ խմբավորման մասնակցությամբ։ ՀՊԿ օպերատիվ արձագանքման ուժերի հատուկ ուժերի կազմում ընդգրկված էին նաև Ռուսաստանի Դաշնության ազգային գվարդիայի և ներքին գործերի նախարարության, Ղազախստանի Հանրապետության ազգային գվարդիայի, Բելարուսի ներքին զորքերի, Տաջիկստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության հատուկ նշանակության ստորաբաժանումների օպերատիվ խմբերը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ներկայացնում էր կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության հատուկ նշանակության վարչության ստորաբաժանումը։ ՀՊԿ արագ արձագանքման կոլեկտիվ ուժերի զորավարժությունն անցկացվեց Մարշալ Բաղրամյան զինավարժարանում։ Ամփոփիչ փուլին մասնակցում էին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբների պետերը, ոստիկանության պետը, արտակարգ իրավիճակների նախարարը, այլ պաշտոնատար անձինք։ Զորավարժությանը դիտորդական առաքելությամբ ներկային ՀՊԿ անդամ պետությունների դեսպանները, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված ռազմադիվանագիտական կորպուսի, միջազգային և տարածաշրջանային կազմակերպությունների, զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ։ Վարժանքների սցենարով տեղեկատվություն է ստացվում, որ անօրինական զինված կազմավորումը պատանդները վերցրել ու տեղակայվել բնակավայրից ոչ հեռու գտնվող 3 հարկանի շինության մեջ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Ռուսաստանի Դաշնության ազգային գվարդիայի հատուկ նշանակության ստորաբաժանումներին խնդիր է առաջադրվում ազատել պատանդներին և վնասազերծել անօրինական զինված խմբավորումը։ Գործակցություն 2017 զորավարժությունը ևս մեկ կարևոր քայլ էր, ինչպես արագ արձագանքման ուժերի համակարգման, այնպես էլ կազմակերպված հանցավորության դեմ համատեղ պայքարի արդյունավետության բարձրացման ուղղությամբ։